Ողջույն հարազատներ։ Մի քանի օր առաջ անդրադարձել էի Արտակ Սարգսյանի մասին։ Տենց մի քիչ դանդաղ ստացվեց իրանց հետ կապի դուրս գալը, բայց վերջապես կապի դուրս եկան։ Խոսեցինք, բայց սենց ասեմ, իրանց ներկայացնելը ինձ չբավարարեց, իմ պատասխանը ես չստացա, ու ես մնում եմ այն մտքին, որ Արտակ Սարգսյանը ոչ ոստիկանապետ է եղել, ոչ էլ ոստիկանապետ, անցյալ վիդեոյի մեջ սխալման ասում եմ ոստիկանապետ, բայց ինքը նշում էր, որ ինքը փոխ ոստիկանապետ է եղել, բայց երկու պաշտոնին էլ ինքը չի եղել։ Չգիտեմ, արդեն մնացածը ձեր որոշելուն է, եթե կուզեք գնացեք վստահեք, ընտրեք, բայց փաստը մնում է փաստ, որ իր ասածները չի համապատասխանում իրականության հետ։ Էլի, կրկնում եմ, եթե ինչ-որ մարդիկ կան, որ կարան ապացուցեն, ես ազատ եմ։ Ես կարամ իմ կոնտակտները տամ, թող զանգեն, կապնվեն, ապացուցեն, ես էլ ինչքան փորձել եմ, ինչքան ստուգել եմ, ոչ մի ինֆորմացիա չեմ գտել, ոչ մի պաշտոնական էջում, կարող է ինչ-որ փաստ ունեն, որը որ ասենք ինձ համոզիչ կթվա, ես պատրաստ եմ իմ վիդեոները բոլորը ջնջեմ, հրապարակային ներողություն խնդրեմ, ամենը մեկս էլ սխալական են, բայց մինչև այս պահ ոչ մի ինֆորմացիա չեմ ստացել, որը որ ինձ կհամոզի, որ ես սխալ եմ։ Ու ոչ մեկի մոտ թող այդ տպավորությունը չստեղծվի, որ ես կենտրոնացել եմ, այսպես ասած, Արտակ Սարգսյանի վրա, ինչ-որ մեկի կողմից ուղղորդված եմ, կամ ինչ-որ մեկի կողմից ծախված եմ, ոնց որ կոմենտարիաներում էին նշում, մարդիկ նշում էին նաև հագուստի մասին, որը որ ծիծաղելի է ուղղակի։ Ես կարող եմ շորտ չունենամ հագնելու, բայց դա չի նշանակում ես չեմ կարող կարծիք արտահայտեմ, որ շատ մարդկանց կողմից կարող է արտահայտված լինի։ Չգիտեմ, Արտակ Սարգսյանին ոչ մի տրամադրվածություն չկա, ես էլի ասեմ, շատ ոգևորված է իր մտքից, իր խոսքերից, բայց այս հարցը մնացել է օդի մեջ, որը որ կուզենայի բարձրաբանում մտցնեի։ Ես ազատ եմ։ Ու խոսքը չի գնում, որ ես կենտրոնացել եմ Արտակ Սարգսյանի մասին, Արտակ էլ ուրիշ մարդ չկա, ինձ ճանաչողներն էլ բոլորն էլ գիտեն, ես ոնց եմ վերաբերվում նախկիներին, ներկաներին, բոլորն էլ նույն են, նույն տաշտից։ Իմ կարծիքով ներկան էլ նախկին էլ նույն խաղն են խաղում, էլի պտտացնելով մեզ բերեն նույն վիճակին։ Հարգելիներս, ես ձեզ կխնդրեմ, գոնե այս երկու ամիսը մի քիչ հետևողական լինեք, մի քիչ ուսումնասիրեք, մինչև այդ ծիշկեն դնելը մի հատ գնացեք, հասկացեք ում համար եք դնում, հաջորդ 5 տարին ով է գալու մեզ ծառայի։ Դա շատ կարևոր է, ամբողջ 5 տարին ալարում եք, անտարբեր եք, բայց այս երկու ամիսը գոնե գտնվեք ձեր վայրերում, ձեր տեղերում, գոնե ամեն մեկը ձեր խրամատը գրավեք։ Ես չեմ կարա, ու իմ նման շատերը չեն կարա մենակ 5 կիլոմետր սահման պահենք։ Այդ 5 կիլոմետր սահմանի համար պետք է 15-20 հոգի։ Իսկ այս իշխանությանն ու նախկինները ամեն ինչ անում են, որ մարդիկ զզվեն, այդ անտարբերությունն է, իրանց ծրագիրն է։ Մարդիկ անտարբեր լինեն, մարդկանց ասեն դու քաղաքականությունից գործ չունես, մի մտի, որ իրանք իրանց ձայները հավաքեն իրանց տոկոսներով ու անցնեն։ Այն առողջ ընտրողները, ովքեր որ իրոք զզվել են, նստել են տանը, ոչ գնում են ընտրության, ու տենց չգնալով իրանց աջակցություն են տալիս։ Այնպես որ ժողովուրդ, պետք է մի քիչ ստապ դատենք։ Այս երկու ամիսն է, գոնե նայենք, գոնե ուսումնասիրենք, տեսնենք ով կա դաշտում։ Այդ որ իրանք իրանց լրատվականներով միշտ ֆրցնում են Սամվել Կարապետյան, Նիկոլ Փաշինյան, դա իրանց ուզածն է։ Իրանք ուզում են, որ դու մենակ իրանցից բացի ոչ մեկին չտեսնես։ Բայց այնտեղ լիքը առողջ մարդիկ կան։ Մտեք, ուսումնասիրեք։ Ես ոչ մեկի անուն չեմ տալիս, ոչ մեկի համար էլ չեմ աշխատում։ Իսկ այդ ովքեր որ ասում են ծախված են, ինչի համար եմ ծախված ես, որ
որ ճիշտ փաստարկով բան եմ ասում։ Ես իրանց ասացի, լյուբոյ պահի, երբ որ բերեք փաստերով, ես պատրաստ եմ ներողություն խնդրել։ Բայց քանի այդ փաստերը չունեմ, ես ոչ պատրաստ եմ ջնջել, ոչ էլ իմ քայլից հետ կանգնել, զատնի դնել։ Իմ ասացին տեր եմ։ Մնացածը արդեն դուք որոշեք։ Կգնաք այսքանից հետո կընտրեք։ Չէ։ Հետո 5 տարի չբողոքեք, թե խիսենց եղավ։ Այդ պատասխանատվությունը ցանկացած մեկս պետք է վերցնենք մեր վրա։ Եթե ընտրում ենք, ուրեմն պետք է միշտ տեր կանգնենք մեր ընտրածին, մեր ձայնին։ Եթե ծրագիրը ներկայացրել է, ծրագրից չպետք է շեղվեն, ամեն շեղվելուց պետք է գլխներին կանգնած լինես, պահանջես, ցանկացած մեկը, որ իր խրամատում լինի ու ինքը պահանջի, իմացած եղեք, մենք կհասնենք մեր հաջողություններին։ Գոնե այս 2 ամիսը խնդրում եմ, մի քիչ ուշադիր եղեք, մի քիչ նայեք, հետևեք։ Հենց չի, որ ինձ հաճելի է ամեն օր քաղաքականությունով եմ հետևում, բայց դա մեր պարտքն է, մենք պետք է նայենք, ուսումնասիրենք ուր ենք գնում, տեսնենք։ Ճիշտ է, տհաճ է, բայց մեր կյանքն է, պետք է վերցնենք մեր ուսերին, ոնց պետք է, այդպես էլ պետք է գնա։ Եթե հիասթափենք, քաշվենք մի կողմ, այն չար ուժը իր անելիքը կանի, իր ասելիքը կասի։ Դեռ որ այսքան է, եթե ինչ-որ նորություններ, ինչ-որ փոփոխություններ լինի, էլի վիդեո ուղերձով հանդես կգամ, էսի կարևոր էր։ Եթե Արտակ Սարգսյանը մի ուրիշ տարբերակել կա, եթե իրոք ինչ-որ մի բաների մեջ չի եղել, բայց ինքը հիմա ասում է, որ եղել է ոստիկանապետ կամ փոխոստիկանապետ, կարա ինքը ուղղակի դուրս գա, այն առողջ ուժերին, ովքեր որ իրոք հայրենիքի համար ցավում են, հայրենիքի համար պատրաստ են իրենց կյանքը տան, թող դրսից աջակցի։ Հուսով եմ ես իմ վիդեո ուղերձը Արտակ Սարգսյանին էլի կհասնի, ոնց որ անցյալ անգամ։ Ու թող մտածեն այդ ուղղությամբ։ Այդտենց համ ինքը օգուտ կտա հայրենիքին, եթե շատ է ուզում, համ էլ կարան պայմանավորվեն, եթե իրոք ինչ-որ բանով ուզում է օգնած լինի հայրենիքին, կարող պայմանավորվեն ընտրություններից հետո ինչ-որ բանով կարողանան աջակցեն։ Իրոք մարդիկ ուժ ունեն, ես բան չունեմ ասելու, բայց այդ ուժը կարելի է մի քիչ օգտակար օգտագործել։